Շարունանք մենք մեր եթերը սիրելի հեռուստադիտողներ, անակնկալներ է սպասվում եթերում, Բակյանը երգում է Ազնավուրի երգը, ներկայացումը հարգանքի տուրք է մեծ արտիստին։ Այն նորովի ներկայացնում է Շարլ Ազնավուրի անսահման երգացանկի մի հատված հիանալի երաժիշտների կատարմամբ։ Երաժշտական պահերը համադրվում են պատմություններով, պատմելով այդ երգերի պատմությունները, որոնք միաժամանակ նրա կյանքի եւ մեր կյանքի պահերն են։ Շատ հետաքրքիր ասում է զրույց է սպասվում մեր հյուրի հետ։ Դե առանց ներկայացնելուչին հետ զրուցել Ֆրանսիայի հայտնի երգիչ Գրեգորի Բակյանն է մեր հյուրը եւ իհարկե մեզ կօգնի հաղորդակցվել Լիանա Աղաջանյանը։ Բարև ձեզ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ ենք դուք։ Դուք ինչպես եք։ Comment allez-vous? Très bien, merci beaucoup. Ինչի հայերեն չեք խոսում լավ։ Pourquoi vous parlez pas en arménien bien? Ah, parce que j'ai grandi en France, j'ai grandi à Marseille. Et puis ensuite, je suis parti vivre sur Paris pour la musique. Mais je suis très heureux d'être parmi vous aujourd'hui. Որովհետև ինքը ասում է, որ ես մեծացել եմ Մարսելում, Ֆրանսիայում ծնվել եմ այնտեղ, հետո գնացել եմ Փարիզ, երկելու համար երկի հետ։ Yes, Chatou Lachem, Aister Linel. Ում կողմից է հայ մեր հյուրը։ Vous êtes arménien de quel côté? Du côté père ou de mère? Du côté de mon père. Հայրիկի կողմից հայերեն խոսում էր պապ։ Et votre père, il parle arménien? Un petit peu, mais c'est pas le même arménien, c'était l'arménien de l'époque. C'est pas exactement l'arménien littéraire arménien, mais oui, il parle arménien un petit peu, ouais. Այո, ասում ենք խոսում հայերեն, բայց ոչ մաքուր հայերեն, բարբար հայերեն խոսում, բայց մի քանի բառ գիտի, հա։ Բայց Մարսելում է մեծացել, Մարսելը երբ Ֆրանսիայի ամենահայաշատ բնակավայրերից մեկն է, այնտեղ շատ են։ Դրա համար ասում եմ, ոնց եք։ C'est bizarre parce qu'à Marseille, il y a beaucoup d'Arméniens, il y a beaucoup de communautés arméniennes que vous avez appris oui, comment ça se passe. Après, j'ai pas vraiment vécu à Marseille, j'ai grandi plutôt à Nice, dans le sud de la France, et ensuite je suis parti à Paris pour la musique, donc j'ai pas vraiment grandi à Marseille. Donc, ինքը ասում է, որ Մարսելում ծնվել եմ, բայց չեմ մեծացել Մարսելում, մեծացել եմ Նիցում ավելի շատ, նրանից հետո գնացել եմ Փարիզ, այդ պատճառով հայերեն չեմ խոսում։ Նիցից հետո մարդ կգնա Փարիզ։ Et puis, c'est vrai. Mais après Nice, changer Paris, comment vous avez décidé ça? Ah, pour mon travail, pour ma carrière, pour la musique. Հետաքրքիր է, հաճախ է լինում Հայաստանում։ Vous venez très souvent en Arménie? Non, pas très souvent, c'est ma deuxième visite en Arménie. Ոչ, երկրորդ անգամ եմ Հայաստանում։ Մենք էլ ենք մի քիչ ասում հասկանում ֆրանսերեն։ Ոնց է, սա մի քիչ էլ հաղորդման վերջում արդեն ֆրանսերեն ենք փակելու հաղորդումը։ Ինձ հետաքրքիր է ինչպես որոշվեց, որ Ազնավուրի երգերը պետք է երգել։ Et comment vous avez décidé de chanter les chansons de Monsieur Aznavour? Déjà, avant d'annoncer ce spectacle, Bacchien chante Aznavour, j'ai eu la chance et l'honneur de connaître Charles Aznavour et de travailler avec lui pendant plusieurs années et d'écrire 3 chansons avec lui. Ես ասում եմ իջև էս երգելու Շարլ Ազնավուրի, ունեցել եմ հնարավորություն իր հետ շփվելու, ճանաչելու իրան տարիներ առաջ, ունեցել եմ հնարավորություն իր հետ գրել 3 երգ, որ կատարել եմ։ Et c'était une façon pour moi, ce spectacle, Bacchien chante Aznavour, de lui rendre hommage. Այս սպեկտակլը, որ ինքը կազմել է, որ պետք է երգի, նվիրված Շարլ Ազնավուրի, որ նրա հարգանքի տուրքը հատուցի Շարլ Ազնավուրին։ Ce ne sera pas un spectacle où je vais imiter Charles Aznavour ou copier Charles Aznavour. Ce sera vraiment les chansons de Charles Aznavour que je vais revisiter et interpréter avec ma sensibilité artistique et ma propre interprétation personnelle. Ասում եմ, ես չեմ ուզում կոպի անեմ, հա, իր նույն ձևի երգեմ ոնց որ Շարլ Ազնավուրը, ուղղակի իմ ձևով պետք է կատարեմ այդ երգերը, ոնց որ ես եմ զգում ներքուստ Հայաստանում լինելու, երբ որտեղ կարող ենք իմանալ, երբ այդ ներկայացումը որտեղ է լինելու։ Et en Arménie, ça va être où, quand le spectacle? En Arménie, nous travaillons en ce moment sur un projet, mais pour l'instant, ce n'est qu'au stade de projet, sur un grand concert l'année prochaine à l'Opéra de Yerevan, avec l'orchestre philharmonique de Yerevan. Հələ որ պրոյեկտը ենք ասում, հաստատ չի, բայց մյուս տարի ուզում ենք օպերայի շենքում Հայաստանում ունենանք մեծ համեր ֆիլհարմոնիկ նվագախմբով, տեսնենք, դեռ հələ որ պրոյեկտի մեջ է։ Այդ հարցերով է եկել Հայաստան։ Et vous êtes là pour ces questions, pour organiser tout cet événement? Je suis reçu aujourd'hui par le vice-ministre de la Culture de la République de Yerevan pour discuter de ce projet-là et de d'autres sujets aussi, et puis par l'adjoint au maire à la culture de Yerevan et d'autres médias arméniens aussi.
Ես այստեղ եմ ասում, որ հանդիպում ունեմ կուլտուրայի եւ մինիստրի հետ, հա, հանդիպում ունեմ նրա հետ եւ տարբեր ուրիշ մարդկանց հետ, որ պետք է այդ թեմայով խոսանք ու տեսնենք ոնց ենք կազմակերպում։ Ինձ հետաքրքիր է, քանի որ մեր հյուրը ասես տարիներ առաջ Շարլ Ազնավուրի հետ շփվել է եւ նաեւ 3 երգ, եթե չեմ սխալվում, միասին գրել են, ինչ խորհուրդ է տվել, ինչ էներգետիկա է փոխանցել, մեծ վարպետը ինչ ազդեցություն է թողել ապագայում ստեղծագործական ավելի հետաքրքիր մտքեր ունենալու հետ կապված։ Là, il dit que vous nous avez dit que vous avez une chance de connaître M. Aznavour, que vous avez travaillé avec lui, que vous avez écrit 3 chansons avec lui. Et il dit qu'est-ce qu'il vous a transmis, qu'est-ce qu'il vous a donné comme... qu'est-ce qu'on peut dire pour les nouvelles générations qui arrivent pour... Il m'a transmis beaucoup de choses. Il m'a transmis sa rigueur dans le travail, sa passion. Et puis surtout, il m'a accordé sa confiance. Et pour un jeune artiste qui débute, alors maintenant je suis un petit peu moins jeune et je débute un peu moins, mais c'est quelque chose de très précieux et qui donne beaucoup de force. Et puis pour moi, il a été une source d'inspiration. Et il m'a permis aussi d'apprendre mon métier en m'offrant des conseils très importants pour mener cette carrière d'artiste. Ազնավուրը ինձ տվել է մեծ խորհուրդներ, ես նրան տեսնելով մեծ իմ կարիերայի համար երկու ամեն ինչի ճիշտ ասում եմ, ես այնտեղ շատ ջահել եմ այդքան ջահել չեմ իմ սկզբնական ժամանակաշրջանում, որ ինձ օգնել է շատ հարցերում, հույսով եմ, որ Հետաքրքիր է, երբ Արեթունի օրինակ Ֆրանսիայում ներկայանալու ինքը ներկայանում է ազգության որպես հայ։ Et quand vous vous présentez en France, est-ce que vous vous présentez comme arménien? Comme originaire? Non, je suis oui, mes origines, de par mes origines, oui, bien sûr. Mais je suis né en France, donc je suis de nationalité française. But it's Kozavak nem Hayastan. Mais je suis français d'origine arménienne. Ես ասում եմ ճիշտ հայ եմ ազգությամբ, բայց քաղաքացիությունս ֆրանսիացու է, այնտեղ եմ ծնվել մեծացել, բայց Հայաստանի զավակն եմ, ասեց հայերեն։ Et elle vous demande, est-ce que vous avez décidé de venir ici, habiter ici en Arménie? Habiter? Oui. Oui. Ah, peut-être un jour, peut-être j'aurai une maison ici. J'aime beaucoup l'accueil, la générosité ici, dans ce pays. Je trouve les gens très généreux malgré que les conditions de vie ne soient pas toujours faciles et que nous soyons un peuple très courageux, très battant. Et ça, j'ai beaucoup de respect pour ça, pour le peuple arménien. Et l'Arménie est dans mon cœur, bien sûr. Et peut-être qu'un jour, je serai amené à venir vivre, peut-être pas tout le temps ici, parce que c'est difficile avec ma carrière, mais peut-être. Հնարավոր է մի օր ասում եմ, որ ստացվի, չգիտեմ, գուցե եւ մի օր գամ, բայց ես շատ շնորհակալ եմ Հայաստանից, շատ հյուրասեր, շատ առածաձեռն ու շատ մենք շատ լավ ազգ ենք։ Հնարավոր որ մի օր գամ ստեղ, բայց միշտ չեմ ապրի, որովհետեւ իմ ամբողջ աշխատանքը, ամբողջ կյանքը այնտեղ է։ Բայց մենք շատ ուժեղ ազգ ենք, շատ ուրախ եմ, չնայած այն դժվար պայմանների, որ ապրում ենք ու տեսնում ենք ու ապրել ենք, մենք շատ համախմբված ու շատ ուժեղ ազգ ենք, ես շատ ուրախ եմ։ Հասցրել է Հայաստանում ֆռալ Հայաստանը տեսնել, ճանաչել։ Et vous avez le temps pour tourner, faire un peu de voyage en Arménie, voir des choses Est-ce que j'ai eu le temps cette fois-ci de faire du tourisme? Ouais. Non, je n'ai pas eu le temps. Ça a été uniquement un planning professionnel vraiment très minuté, très timé. Et j'espère revenir une prochaine fois en Arménie avec plus le temps pour visiter et faire ce qu'on appelle un peu du tourisme en fait. Այս անգամ չէ, որովհետև ինքը ասում է պրոֆեսիոնալ հարցով եմ եկել, սա ժամերս հաշված է, րոպեները ոչ մի վարքյան չեմ ունեցել, որ կարողանամ մանգամ, բայց անպայման կգամ։ Ափսոս, այո։ Հետաքրքիր է, հայրիկը երբևէ հայկական խոհանոցից ինչ-որ բան պատրաստել է տան, ինքը ծանոթ է հայկական խոհանոցին, օրինակ տոլմա հայրիկը կամ հայկական խորոված։ Elle demande est-ce que ton père quand même il a préparé quelque chose arménien, des plats arméniens à la maison comme tolma, khorovat. Oui, j'ai été élevé avec ça, avec ma grand-mère Annick et mon grand-père Sarkis. Oui, j'ai découvert la nourriture arménienne dès mon plus jeune âge, donc je suis fan, j'adore.
Իհարկե ասում եմ տատիկը եւ պապիկը իրանց հետ մեծացել են, Անիկը եւ Սարգիսը։ Իրանք շատ միշտ սարքել են տենց բաներ, ես գիտեմ ճանաչում։ Հայ, իսկական հայ տղամարդը պետք է կարողանա խորոված անել։ Հիմա իրան սովորացրել են ինչպես են խորոված պատրաստում։ Normalement, on vrai homme arménien, il faut qu'il sache préparer le barbecue. Oui, est-ce que tu sais faire, oui? Non, je sais pas préparer. Մենք դες սովորեցնենք մի անանք։ Non, Ils vont t'apprendre à faire. C'est vrai? Avec grand plaisir. Բայց տոլմա կերել եք հայկական տոլմա։ Dolma, je connais, ouais. J'aime beaucoup. C'est super bon. Mais pour la petite anecdote, mon deuxième prénom, je m'appelle Grégory Bakian, mais mon deuxième prénom c'est Sarkis Bakian. Ah, inca asma im երկրորդ անունը Սարգիսը, Սարգիս Բակյան։ Պապիկի։ C'est le prénom de mon grand-père. Ահա։ Հետաքրքիր եմ։ Այո։ Դե մենք ուրախ ենք իհարկե ծանոթանալ մեր հայրենակցի հետ, ով ակտիվ գործունեություն է իրականացնում։ Դե ես կարծում եմ դուք լուրջ պատմություններ ունեք Շարլ Ազնավուրի հետ ծանոթություն եք արդեն լուրջ կենսագրական եմ որ ասում է ճանապարհ է որ անցել եք, բայց հուսամ կգաք կշրջեք Հայաստանով, կճանաչեք իսկական հայկական մշակույթը, որովհետև հենց ճանաչեք, կսիրեք, հետ կգաք Հայաստան։ Elle dit que nous sommes très contents de vous accueillir. Oh, oui, j'espère que je vais trouver. Elle pense qu'elle souhaite aussi qu'un jour vous allez retourner ici pour visiter, pour connaître notre culture profonde. Elle sait que dès que vous allez connaître cette culture profonde, vous allez plus aimer, plus Arménie. Je pense aussi. Elle est très contente de vous accueillir aujourd'hui. Je pense aussi. Մենք հուսով ենք, որ մշակույթի նախարարության հետ ամբողջությամբ չասեմ, այդ կապը կստացվի եւ եկող տարի այն ներկայացումը, որը որ հիմա Ֆրանսիայում լինելու է, նաեւ մենք կարող ենք վայելել Հայաստանում, Երևանում։ Oui, il disait que je souhaite qu'aujourd'hui votre rencontre avec le ministre, ça va bien passer. Ou l'année prochaine, quand vous avez prévu votre projet pour avoir ce grand concert, on va avoir une chance de participer et voir ce concert ici en Arménie. C'est très gentil. On travaille dans ce sens-là et ça va se concrétiser. Je suis pas. Մենք այդ ուղղությամբ աշխատում ենք, շատ շնորհակալ եմ, հույսով եմ ես էլ, որ կլինի ու պոզիտիվ պատասխաններ կստանանք։ Դուք եք այնտեղ ապրում։ Այո։ Ձեր ֆրանսերենից հասկացանք մենք, որ դուք այդտեղ եք ապրում։ Վաղուց։ Վաղուց։ Բայց եք գալիս։ Եկել եմ։ Չեն միշտ մեկը։ Չէ, ընդմիշտ չեմ գա։ Քան տարի է որ մարզելում եք Ֆրանսիայում։ Ես ապրում եմ Նիմում 20 տարի արդեն։ Օ։ Շատ պատահական ենք հանդիպել Բակյանի հետ։ Իսկ հայկականի գործունեություն եք այնտեղ իրականացնում։ Այնտեղ աշխատում եմ Կարմիր խաչում, ֆրանսիական, որպես սոցիալական աշխատող, փախստական ընտանիքներին օգնելու եւ աջակցություն մատուցելու։ Լավ եք խոսում հայերենը չեք մոռացել, լավ է։ Փորձում եմ, հա։ Չի լավ է, ասացիք ծանր բառեր չասեմ, բայց ասպա բրավո։ Շնորհակալություն, ուրախ ենք ծանոթանալ, շնորհակալ ենք որ մեր հյուրն եք, ձեզ հաջողություններ ենք մաղթում։ Հետո ասպարետ կլինի կտեսնվենք արդեն ներկայացման շրջանակների քննարկման շուրջ։ Élisée, encore merci beaucoup. J'espère qu'on va se voir l'année prochaine par rapport à votre concert. Merci à vous pour votre accueil. Et puis, bien sûr, je sais qu'il y a beaucoup d'Arméniens aussi qui nous suivent depuis la France, qui regardent cette émission. Et naturellement, on invite tous les Arméniens à l'Olympia pour mon concert dans cette salle mythique à Paris, le 5 octobre 2026. Ինքը ասում է գիտեմ որ շատ ֆրանսիացիներ շատ հայեր Ֆրանսիայում էլ են մեզ նայում այսօր եւ ուզում է ռիթը օգտագործի որ հրավիրի բոլորին 2026 թվականի հոկտեմբերի 5-ին նրա համերգն է լինելու Օլիմպիա զալում Ֆրանսիայում Փարիզում բոլորին հրավիրում է որ կան մասնակցեն։ Ինչ 26 թիվը հիշեն հուսամ։ J'espère que jusqu'au 2026 ils vont rappeler cette date les Arméniens. Ils seront les bienvenus. Դուք էլ ասում եք կարող եք գալ ձեզ ենք սպասում։ Շնորհակալություն։ Ընտիր։ Մնալու տեղը կա։ Դիմավորողները կան, ամեն ինչ կա, մնում է այնտեղ։ Հայերը կան։ Ճիշտ այդպես, այո։ Կդիմավորենք։ Ils disent avec grand plaisir. Oui, c'est l'occasion pour eux de venir à Paris aussi. On a d'accueil à la maison et on va venir. Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում գովազդ, որից հետո կշարունակենք։